Բարիօր, Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում լուրերի ժամն է, տաղավարում Սիրակ Օհանյանն է։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե իբր ապրիլի 8-ին ժամը 23:35-ից 23:45-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Սամանագոտու հարավարևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ, չի համապատասխանում իրականությանը, այս մասին հայտնում են պաշտպանության նախարարությունից։ Միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները ապրիլի 8-ին ժամը 22:50-ին Արավուսի ժամը 22:55-ին Խոզնավարի հատվածում կրակ են բացել Հայաստանի զինված ուժերի դիրքերի ուղությամբ։ Պաշտպանության նախարարության մեկ այլ հաղորդագրությամբ տեղեկանում ենք, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակում է ապատեղեկատվություն տարածել Ադրբեջանի ՊՆ հաղորդագրությունը, թե իբր Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները ապրիլի 9-ին ժամը 10:40-ին Սամանագոտու արևելյան հատվածի, իսկ 16:00-16:50-ին ժամանակահատվածում Սամանագոտու հարավարևմտյան հատվածում կրակ են բացել ադրբեջանական դիրքերի ուղությամբ, չի համապատասխանում իրականությանը, ասված է պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ։ Ինչ նպատակ են հետապնդում չդադարող կրակոցները, արդյոք դրանք կարող են լայնամասշտաբ պատերազմի վերածվել, այս կրակոցները դեռ չեն տալիս նման գնահատական տալու որևէ տրամաբանություն։ Ազգային ժողովում լրերոների հետ հանդիպանը նկատել է ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Այդ կրակոցները, որ դուք հիմա այսպես ներկայացնում եք, դրանք այսպես մշտական կրակոցների են տրամաբանության մեջ, որը ոչինչ չի ասում։ Երեկ էլ ես ասացի, որ նախորդ օրվա կրակոցները էլի կրակոցներ էին և ոչինչ չասող։ Իհարկե մենք մտահոգված ենք ցանկացած կրակոցով։ Երեկ էլ Սև լճի հատվածում եղել են կրակոցներ, նույնիսկ կարող եմ ասել, քանի կրակոց ա եղել, բայց թիվ չեմ ասի, որովհետև դա կսկսի շահարկվել, նստած հաշվում են քանիսը կրակին, կրակոցը վատ բան ա, բայց եթե չենք պատասխանում, նշանակում ա այդքան մեծ վտանգ չենք տեսել դրա ուղղությամբ։ Պարոն, ասում եք, թե կրակոցներին կրակոցով պատասխանենք եւ նրանք կպատասխանենք, երբ որ զգանք, որ այդ կրակոցները այնպիսին են, որ արդեն նրանց լրացնելու համար պետք ա կրակահերթեր բացողենք։ Այս պահին և մեր պաշտպանական գերատեսչությունը, եթե չի կրակում, նշանակում է դրա կարիքը չի զգացել։ Բազմիցս հարցրել եք նաև պաշտպանության նախարարին, դուք հրաման տվել եք չկրակելու։ Իմիջիայլոց Հայաստանից հերթական փախած պաշտպանության նախարարը խոսում է կրակել տալու չտալու մասին, Արշակ Կարապետյանի մասին, չկրակելու որևէ հրաման գոյություն չունի, եթե կա հրամանատարը գնահատում է, որ պետք է պատասխանի, ինքը այդ պատասխանը կտա։ Եվ եթե հիշում եք, մենք ունեցել ենք հետ պատերազմյան իրողություններ, երբ որ առաջին անգամ մենք ծավալուն պատասխան տվեցինք Եվրոդ կորպուսի Վարդենիսի ուղությամբ, հետո եղավ Ջերմուկը, հետո եղավ ավելի լուրջ պատասխան արդեն էլի նույն Վարդենիսի ուղությամբ, որից հետո կիրառվեցին նաև զինատեսակներ մեր արտադրության, որից հետո հակառակորդը հասկացավ, ո՞նց Ջերմուկի դիրքերում ամրացան, ո՞նց ամրացան, գլխավոր շտաբի պետը ասում էր կսովածանան, կգնան, այդ մարդիկ ինչ չեն սովածացել։ Ուրեմն ուշադիր լսեք, առայժմ ամրացան և դրանով ավարտենք այդ առայժմ բառը, լուծումա բոլոր հարցերը, որովհետև ժամանակին մենք էլ շատ բան անտեսում էինք և այդ անտեսումները և անտարբերությունը բերեցին նրան, որ արձանագրվեց մեր ձեռբերումների կորուս 44-օրյա պատերազմի տեսքով։ Վարշավայի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարան Չախոյանը անդրադարձել է Տավուշի մարզից Ադրբեջանին տարածքները հանձնելու մասին Մայրաթորի հայտարարությանը, նշելով, որ այն իրականությանը չի համապատասխանում։ Նա մասնավորապես գրել է մեջ բերումը։ Այն տարածքները, որոնց մասին բարձրաձայնում է Ադրբեջանը, դե յուրե Հայաստանի տարածքում չեն և չեն եղել Հայաստանի տարածքից, ոչ ոք իրավունք չունի և չի կարող անգամ 1 մետր հանձնել կամ զիջել այլ պետությանը։ Տավուշի մարզից տարածքներ հանձնելու կամ զիջելու մասին բոլոր հայտարարությունները կեղծ են, իսկ այդ հայտարարություն տարածողները Հայաստանի նոր պատերազմի մեջ ներքաշելու նպատակ են հետապնդում, քանզի Հայաստանը տարածքային նկատումներ չունի այլ պետություններից մեջբերման ավարտ։
Սահմանազատումը Տավուշի մարզից սկսելու վերաբերյալ հարցերը դեռ քննարկման փուլում են, վերջնական որոշում դեռ չկա, այս մասին խորհրդարանում լրերուների հետ ճեպազրույցում ասել է փոխվարչապետ սահմանագծման և սահմանազատման հանձնաժողովի նախագահ Մհեր Գրիգորյանը։ Սահմանազատում Տավուշի սկսվելու մասով որոշում կարող է լինել այն դեպքում, երբ մնացած սկզբունքային հարցերի շուրջ կլինեն կոնսենսուս։ Սահմանազատման հատվածները, կարևորագույն սկզբունքները, անվտանգություն, սոցիալ կենցաղային, իրավական, մինչև վերջնական որոշումները չլինի այդ հարցերի շուրջ, վերջնական որոշում սահմանազատման մեկնարկի բանակցություններ սկսելու մասին չենք կարող։ Իսկ Ադրբեջանը ինչ տարածք է պատրաստ վերադարձ։ Սահմանազատումը այդ հատվածից սկսելու մասով որոշում հնարավոր է լինի այն դեպքում, երբ որ մնացած սկզբունքային հարցերի շուրջ կոնսենսուս անվտանգային, սոցիալ կենցաղային և իրավական։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե Դե Կոնտին X-ի իր միկրոբլոգում կիսվել է պոլիտիկո բարբերականի հոդվածով Թելս ընկերության ֆրանսիական ռադարների, այդ թվում Grandmaster 200-ի մասին, որի 3 օրինակ վաճառվել է Հայաստանին։ Ֆրանսիան ունի ռազմական տեխնիկա, որը բոլորը հուսահատորեն ցանկանում են ձեռք բերել, և Ֆրանսիան այն տրամադրում է Հայաստանին, գրել է դեսպանը։ Հայաստանի զինված ուժերը կունենան ներքին ծառայության նոր կանոնադրություն, այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից, նշելով, որ համապատասխան օրինագիծը մշակման փուլում է։ Նոր կանոնադրության մեջ նախատեսվում է ուրան փոխարինել կեցեով այն իրավիճակներում, երբ հրամանատարը շնորհավորում է անձնակազմին։ Միևնույն ժամանակ օրինագծով չի նախատեսվում փոխել ճիշտ այդպես և ոչ մի կերպ բարերը վերադասին զինծառայողի կողմից տրվող հաստատակամ կամ բացասական պատասխանների դեպքում։ Իսկ այժմ այլ թեմաներից։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Ֆրանսիայի Բուշ-Դյուրոն դեպարտամենտի խորհրդի նախագահ Մարտին Վասալի գլխավորած պատվիրակությանը։ Վարչապետը ողջունել է ֆրանսիական պատվիրակության այցը Հայաստան և բարձր գնահատել անձամբ տիկին Վասալի ներդրումը Հայաստան-Ֆրանսիա հարաբերությունների հետևողական զարգացման գործում։ Հանդիպմանը Բուշ-Դյուրոն դեպարտամենտի խորհրդի նախագահը տեղեկացրել է, որ այսօր Ֆրանսիայից Հայաստան են ժամանելու տարբեր ոլորտներում գործունեություն ծավալող 30 ընկերությունների ներկայացուցիչներ, որոնք հայ գործընկերների հետ կքննարկեն ներդրումային ծրագրերի իրականացման և առևտրատնտեսական կապերի ընդլայնման հնարավորությունները։ Նշվել է նաև, որ Մարսելում առաջիկայում բացվելու է Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոն։ Զրուցակիցները կարևորել են նաև Հայաստանի ու Ֆրանսիայի քաղաքների միջև համագործակցությունը զբոսաշրջային փոխայցելությունների խթանումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ, քննարկվել են Հայաստան-Գերմանիա համագործակցությանը, Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների հետագա զարգացմանը վերաբերող հարցեր։ Անդրադարձ է կատարվել Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացին։ Վարչապետ Փաշինյանը նշել է, որ Հայաստանը պատրաստ է գնալ լուծումների 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում, 2023-ին Բրյուսելում, ինչպես նաև 2023 թվականի հոկտեմբերի 5-ին Գրանադայում համաձայնեցված սկզբունքների հիման վրա։ Նիկոլ Փաշինյանը անընդունելի է համարել այդ սկզբունքները աղավաղելու ցանկացած փորձ։ Վարչապետ Փաշինյանը կանցլեր Շոլցին շնորհակալություն է հայտնել Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումների, Հայաստան-Գերմանիա, Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների զարգացման աջակցելու համար։ Սոցցանցերում տարածված տեղեկությունը, թե Երևանի կենտրոնում ադրբեջանցի դիվերսանտ է ձերբակալվել, չի համապատասխանում իրականությանը, լուրը հաստատել է ներքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Նարեկ Սարգսյանը։ Ապրիլի 8-ին ժամը 23:25-ի սահմաններում ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայողները Մաշտոցի պողոտա Ամիրյան փողոց խաչմերուկից թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և ներքին գործերի նախարարության ոստիկանության կենտրոնական բաժին են տեղափոխել Դաշնության մի քաղաքացու։ Նրա մոտ հմրնուց չի հայտնաբերվել, պարզվել է, որ Հայաստանում է տուրիստական նպատակով, նա բաց է թողնվել։ Պետական եկամուտների կոմիտեն կանխել է դեղորայքի խոշոր խմբականակների ապօրինի տեղափոխման դեպքեր Վրաստանից Հայաստանի Հանրապետություն ուղևորվող տրանսպորտային միջոցի զնությունից պարզ է դարձել, որ մեքենայի հետևի նստատեղի և Բեռնախցիկի արանքում առկա է հատուկ կահավորված գաղտնարան, որտեղից էլ մաքսային ծառայողները հայտնաբերել են 25 տեսակի տարբեր մակնշմամբ դեղորայք ընդհանուր 20 կիլոգրամ քաշով։
Պետական եկամուտների կոմիտեի հյուսիսային մաքսատուն վարչության Բավրայի մաքսային կետ բաժնի եւ արևելյան մաքսատուն վարչության Բագրատաշենի մաքսային կետ բաժնի մաքսային ծառայողները կանխել են դեղորայքի խոշոր խմբականակների ապօրինի տեղափոխման դեպքեր։ Օրերս Վրաստանից պետական եկամուտների կոմիտեի Բագրատաշենի մաքսային կետ բաժինը ժամանել ՆՆ-ի վարած մարդատար տրանսպորտային միջոցը։ Մեքենան նախնական զննման ենթարկած առաջին ուղեփակոցի մաքսավորի մոտ կասկածներ է առաջացել, որից հետո այն ուղղորդվել է ռենտգեն տեսազանման։ Մաքսային աշխատակից հայտնաբերել է, որ տրանսպորտային միջոցի հետևի դռների պատյանները հանված են, որոնք Հայաստանի Հանրապետություն մուտք գործելիս տեղում են եղել։ Դռների մեջ նախապես հարմարեցված թաքստոցներից հանվել են փաթեթներ։ Ավտոմեքենան ուղղորդվել է խորը զննման անգար, այնտեղ զնվել են ապրանքները եւ պարզվել է, որ նախապես թաքցված այդ փաթեթները դեղամիջոցներ են ընդհանուր 21 կիլոգրամ քաշով եւ դեղամիջոցների դատարկ տուփեր 3 կիլոգրամ քաշով։ Փաստի արդիվ մաքսային ծառայողները կազմել են մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Արարքն իր մեջ պարունակում է մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 313-րդ հոդվածով նախատեսված մաքսային կանոնների խախտման հատկանիշներ։ Հյուսիսային մաքսատուն վարչության Բավրայի մաքսային կետ բաժնի աշխատակիցները ևս բացահայտել են Բավրապետական սահմանի անցման կետով դեղորայքի խոշոր խմբականակի ապօրինի տեղափոխման դեպք։ Մասնավորապես Հայաստանից Հայաստանի Հանրապետություն ուղևորվող տրանսպորտային միջոցի զնությունից պարզ է դարձել, որ մեքենայի հետևի նստատեղի և վերնախցիկի արանքում առկա է հատուկ կահավորված գաղտնարան, որտեղից էլ մաքսային ծառայողները հայտնաբերել են 25 տեսակի տարբեր մակնշմամբ դեղորայք, ընդհանուր 20 կիլոգրամ քաշով։ Դեպքի արդիվ հարուցվել է վարչական վարույթ, մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 313-րդ հոդվածի հատկանիշներով։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց մարզերում անվճար մատուցվում է առաջնային բժշկական օգնություն ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի շարժական կլինիկաների միջոցով իրականացվում են լաբորատոր գործիքային հետազոտություններ, մասնագետների խորհրդատվություն, ինֆեկցիոն հիվանդությունների հայտնաբերում և նախնական թվային ռենտգեն հետազոտություններ։ Շարժական կլինիկան կգործի մինչև ապրիլի 30-ը և բուժօգնություն կտրամադրի Արարատի, Արմավիրի և Կոտայքի մարզում ապրող մեր հայրենիքին։ Autoimun թիրեոիդիտ կասկած կա, դա բավականին լուրջ հիվանդություն է, որը հաստատ չէր հայտնաբերվի, բայց շնորհիվ մեր սոնոգրաֆիայի պլյուս այս անալիզների, որ հիմա անում են, բավականին թանկարժեք անալիզներ են, անվճար արարում են։ Դրա արդյունքում կորոշվի նրա մոտ autoimun թիրեոիդիտ որոշտա բուժօգնության կարիք ունի թե ոչ, եւ այլն, մի խոսքով կարևոր աշխատանք է։ Նման դեպքերը բազմաթիվ են։ Հետաձգված բուժման արդյունքում խորացած խնդիրներ ու նոր հիվանդություններ։ Արդեն կես տարի է, ինչ Լեռնային Ղարաբաղից տեղահանված ու Հայաստանի բոլոր մարզերում հաստատվածներին տրամադրվում է առաջնային անվճար բուժօգնություն։ Հերթական կանգառը Բյուրեղավանի քաղաքային պոլիկլինիկայի բակում է։ Մինիմումը օրը 50, բայց երբեմն 80-90 հոգու ընդունում ենք, այնպես որ մինչև վերջի ցանկացողը անպայման իր հարցերի պատասխանը ստանա։ Ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի և միգրացիայի միջազգային կազմակերպության աջակցությամբ մարզերում առաջնային բուժօգնության տրամադրման նպատակը բուժծառայություններն առավելագույնս հասանելի և մաչելի դարձնելն է։ Ծրագրի նպատակն է թեթևացնել ծանրաբեռնվածությունը առաջնային ուղղակի բուժհաստատությունների վրա և աջակցել ստանալ բարձր որակի գործիքային և մասնագիտական բուժծառայություններ, ինչպես նաև հոգեբանական աջակցություն։ Վերջիկ հոսիրած, որ գույնը որ դու ուզում ես, աչկեր, քիթիկ բերան ու մազեր նկարի, լավ։ Շփվում ենք, առնչվում ենք ծանր իրավիճակների հետ, հատկապես երեխաների շրջանում իրավիճակը չեն ընդունում, իրավիճակի հետ չեն հաշտվում, դժվար են ինտեգրվում իրականությանը, որտեղ որ իրենք հայտնվել են, որտեղ ծնվել են, մեծացել են այլ իրականության մեջ, այսօր լրիվ ուրիշ տեղում են։ Մենք պացիենտ ենք ունեցել, որ 4-րդ անգամ խնդրել է, որ հոգեբանը աշխատի, երեխան իսկապես դպրոցական է եղել և իսկապես ծանր դեպք ենք ունեցել, դրանից հետո այնպես էր վերափոխվել, որ միջոցառում են ունեցել դպրոցում և ամբողջ ամսնակազմը արդյունքներով լացմել, այդ երեխան ոչ մեկի հետ չէր խոսում։ Այդ առաքելությամբ ամեն օր ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի շարժական կլինիկաներն աշխատում են միաժամանակ 3 համայնքներում։ Իրականացնում ենք հետազոտություններ, լաբորատոր գործիքային հետազոտություններ, տարբեր մասնագետների խորհրդատվություններ, ու մասնավորապես կարող եմ նշել, որ մասնագետների մեջ ներառված են ընդհանուր
Ընտանեկան բժիշկներ, թերապևտներ, մանկաբույժ, նյարդաբան, հոգեբան, ինչպես նաև բնականաբար, քանի որ ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնն ենք, նաև ինֆեկցիոնիստ անհրաժեշտության դեպքում իրականացնում լաբորատոր հետազոտություններ, հատկապես մեր պրոֆիլային, հա, միավի, հեպատիտ B, C, նաև սիֆիլիս, ինչպես նաև գործիքային հետազոտություններ, սոնոգրաֆիկ հետազոտություն եւ նաև բոլորովին վերջերս համալրվել ենք նաև շարժական ռենգեն սարքերով, նաև ուրեմն ռենգեն հետազոտություններ կատարում են նախնական որևէ հիվանդության կասկածի նախնական հայտնաբերման դեպքում մարդիկ արդեն ուղղորդվում են նեղ մասնագետների մոտ լրահետազոտման եւ անհրաժեշտության դեպքում նաև արդեն բուժման։ Ծրագրի ընթացքում շարժական կլինիկաները եղել են Հայաստանի շուրջ 140 համայնքներում։ Աշխատանքային 6 ամիսների ընթացքում հետազոտվել է ավելի քան 14,000 անձ։ Ստացված տվյալները տրամադրվելու են առողջապահության նախարարությանը, կարիքների գնահատման ու հետագա աջակցության ծրագրերն առավել նպատակային դարձնելու համար։ Կարևորելով հանրային առողջությունը, ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնը կշարունակի բժշկական ծառայությունների անվճար տրամադրումը մինչև ապրիլի վերջ։ Կանանց նկատմամբ բռնությունը և ընտանեկան բռնությունը համընդհանուր խնդիր է, ինչն անխզելիորեն առաջ է բերում ֆիզիկական, հոգեբանական, ֆինանսական և սոցիալական լուրջ հետևանքներ, ոչ միայն ազդում է բռնության հետևանքով տուժող դարձած անձանց վրա, այլև խոչընդոտում բոլորի համար համապարփակ անվտանգության ապահովման առաջընթացը։ Կանանց նկատմամբ բռնության և ընտանեկան բռնության դեմ պայքարը ներկայիս առաջադեմ մարդկության գերխնդիրն է և արդի հրամայականը։ Ընտանեկան բռնության ենթարկված ՄԵ-ն ներկայացնում է իր պատմությունը ու կոչ անում կանանց լինել ուժեղ, ինքնավստահ, աշխատել ու չվախենալ մարտահրավերներից։ Ես նման կանանց խորհուրդ կտամ, որպեսզի ավելի ուժեղ լինեն, ինքնավստահ լինեն և թույլ չտամ, որ որևէ մեկը իրենց բռնության ենթարկի, ստիպի այնպիսի բաներ անել, որոնք իրենց կամքին հակառակ է։ Եվ փորձել իրենց կյանքը ինքնուրույն դասավորել, փորձել աշխատել, մասնագիտություն ձեռք բերել, ինքնահաստատվել, բարձրաձայնել իրենց խնդիրները, որպեսզի ոչ մեկ այլևս իրենց հետ նման կերպ չվերաբերվի։ Երբեմն մարդիկ ավելի շատ վախենում են հասարակության այն կարծիքից, թե ինչ կմտածեն իրենց մասին, ոնց կլինի, որ մենք մեր ուզածով անենք, դեմ գնանք այդ ամեն ինչին։ Նրանք վախենում են նաև հասարակության կարծիքից, որը շատ սխալ է, որովհետև այսօր այդ տվյալ հասարակությունը, երբ որ դու ինչ-որ բանի կարիք ես ունենում, ինչ-որ խնդիր ես ունենում, այդ տվյալ հասարակությունից ոչ մեկը քեզ ձեռք չի մեկնում և չի օգնում քո խնդիրները լուծելու, ուստի ինքդ պիտի քո խնդիրներին, քո չգիտեմ, ամեն ինչին ինքդ լուծում տաս և ինքդ փորձես քո դժվարություններն հաղթահարես։ Մեծամասնությամբ նման բռնության ենթարկվում են այն կանայք, ովքեր փոքր տարիքում են ամուսնացած լինում, առանց կրթվել, առանց հասկանալու, որ կյանքը բացի 17-16 տարեկանից հետո ամուսնանալ, ընտանիք, հոգսեր, երեխաներ, դրանից հետո իրենք պիտի սովորեն, ուսում ստանան, աշխատեն, իրենք կայացած կայուն, հասուն կին պիտի լինեն, որպեսզի հետագայում իրենք կարողանան և երեխա պահել և նման դժվարությունների դեպքում, երբ որ բռնության են ենթարկվում, մտածեն, որ կարող են առանց այդ տվյալ տղամարդու իրենք ինքնուրույն ապրել, աշխատել, իրենց երեխաներին պահել։ Ես այդ կանաց ուղղակի չգիտեմ, եւս մեկ անգամ խորհուրդ եմ տալի, եթե նույնիսկ կրթություն չունեն, եթե մտածում են ուրիշ ելք չունեն, ես կարծում եմ միշտ ելք կա։ Գարնանա, երբ աշխատանք չունեի, դիմեցի աշխատանքային սոցիալական զբաղվածության կենտրոն, քանի որ երեխաներ ունեմ եւ երեխաներն էլ խնամքի կարիք, դրա պատճառով չէի կարողանում մասնագիտությամբս աշխատել։ Նախընտրեցի այնպիսի մի մասնագիտություն, որը և շատ սիրում եմ և որը կարող եմ համատեղել երեխաներիս և աշխատանքը ձեռք բերեցի տվյալ մասնագիտությունը, ինձ օգնել են, վճարել են ուսմանս վճարը, բոլոր գործիքները ապահովել են բարձր որակի և նորմալ գործիքներով։ Հիմա աշխատում եմ և սալոնում և երբեմն լինում է տանը։ Ամենամեծ երազանքսը, որ իմ սեփական սալոնը ունենամ տան մոտ, երեխաների մոտ, որպեսզի ոչ տնից բացակայեմ, ոչ էլ երեխաների կարոտը այդքան զգամելի։
միջազգային լրահոսը կներկայացնեմ կարճ ատևդաթարից հետո։ Մենք վերադարձանք իսկ այժմ միջազգային անցուդարձից։ Ուկրաինայի ցուցաբերվող ՆԱՏՕ-ի ռազմական օգնությունը թարմացվում է անցած 5 շաբթի Բրյուսելում կայացած հանդիպումներից հետո ՆԱՏՕ-ի 32 անդամ երկրները սկսել են աշխատել Ուկրաինային տրամադրվող ռազմական օգնության ընդլայնման ուղղությամբ։ Դաշինքի 75-ամյակի նվիրված նստաշրջանում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը խոստացավ Կիևի ցուցաբերվող ալյանսի աջակցությունը ապահովել երկարաժամկետ հեռանկարում։ Այսօր դաշնակիցները պայմանավորվել են առաջ շարժվել ՆԱՏՕ-ի ավելի մեծ դերակատարության ուղղությամբ անվտանգության աջակցության և ուսուցման գործում։ Մանրամասները պարզ կդառնան գալիք շաբաթներին, այժմ ու երկարատև հեռանկարում Ուկրաինան կարող է ապավինել ՆԱՏՕ-ի աջակցությանը։ Բրյուսելում կայացած ՆԱՏՕ-ի անդամ երկրների նախորդ հանդիպմանը հայտարարել է կազմակերպության գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Ստոլտենբերգն առաջարկել է հիմնադրամ ձևավորել, որը գալիք 5 տարիներին Կիևին կցուցաբերի 107 միլիարդ դոլարի օգնություն։ Գաղտնիք չէ, որ ուկրաինական պատերազմում Ուկրաինային ցուցաբերվող հյուսիսատլանտյան դաշինքի աջակցությունը կարևոր է, ութուժի պարագայում օրինակ հայտնի է, որ 1 տարի առաջ ՆԱՏՕ-ի անդամ Լեհաստանն ու Սլովակիան Ուկրաինային փոխանցեցին իրենց օդուժերի ՄիԳ-29 նկործանիչների մի մասը։ Այն, ինչ տրամադրել են մեր արևմտյան գործընկերները, արդյունավետ է օգտագործվել։ Այդ զենքերն ունեն ավելի մեծ հեռահարություն, շատ ավելի ճշգրիտ են և արդյունավետ, քան խորհրդային մոդելները։ Հուսով ենք այն մեզ գոյատևելու և գուցե հաղթելու հնարավորություն կտա։ Շատերն են այն կարծիքին, որ ուկրաինական այն ինքնաթիռները, որոնք արդիականացված են կրելու արևմտյան սպառազինություն, դառնում են արդյունավետ թիրախները խոցելու համար։ Գնդապետ Բուլացիկի խոսքով լրացուցիչ զինամթերքի կարիք ունեն և հույս է հայտնում, որ առաջիկայում Ուկրաինա կժամանեն F-16 կործանիչները։ Ռազմական օդաչու Անդրիի, ով խնդրես չէ հրապարակել իր ազգանունը, անվտանգության նկատառումներից ելնելով, մինչ պատերազմը քաղաքացիական օդաչու էր, իր վարած Airbus-ով վերջին թռիչքը նա կատարել է Ուկրաինա-Ռուսական լայնամասշտաբ ներխուժումից ընդամենը 4 օր անց, այժմ նրա ամենօրյա գործը ռազմական առաքելություններն են։ Եվ օդաչուն, և հրամանատարը կարծում են, որ ՆԱՏՕ-ի ռազմական մատակարարումների շնորհիվ նրանք կարողանան փոխել իրավիճակը առաջնագծում։ Մեզ անհրաժեշտ է ամեն տեսակի օգնություն, զենք, ֆինանսներ, զինամթերք, ոմանք կարող են զենք առաջարկել, մյուսները ֆինանսական օգնություն, ամեն ինչի կարիքն ունենք, պատրաստ ենք վարկեր վերցնել, ուկրաինացիները ազնիվ են և աշխատասեր, պարտքերը կվերադարձնենք։ ՆԱՏՕ-ն հայտարարել է, որ իր դռները բաց են Ուկրաինայի համար, սակայն անդամակցության հարցը դեռ վաղ է քննարկել։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Հրեական պետության դեմ անցած տարվա հոկտեմբերի 7-ին Համասի իրականացրած Արյունալի հարձակումից անցել է ավելի քան կես տարի։ Զուգահեռաբար մեծանում է միջազգային ճնշումը Իսրայելի նկատմամբ, պատճառը Գազայի հատվածում զոհվող մարդկանց աճող թիվն է։ Իսրայելի վարչապետի խոսքով պետք չէ սպասել ոչ առաջիկայում Գազայում հրադադար կհաստատվի։ Թել Ավիվում բողոքի ակցիան ընդմիջվել է արյունալի միջադեպով, արագընթաց մեքենան անցել է ցուցարարների միջով վրաերթի ենթարկելով մարդկանց, վիրավորվել են բազմաթիվ մարդիկ, ցուցարարները կոչ էին անում Իսրայելի կառավարությանը Համասի հետ համաձայնության գալ պատանդների ազատ արձակման շուրջ։ Թել Ավիվում չեն դադարում բողոքի ակցիաները, հազարավոր մարդիկ կրկին դուրս են գալիս փողոցներ բողոքելու Բենյամին Նետանյահուի կառավարության դեմ և կոչանելով արտահերթ ընտրություններ անցկացնել անցած տարվա հոկտեմբերի 7-ին գերեվարված պատանդների ազատ արձակմանը հասնելու իշխանությունների անկարողության պատճառով։ Ավելի քան կես տարի առաջ էր, երբ Համաս խմբավորման զինյալները գրոհեցին Իսրայելը, սպանելով մոտ 1200 մարդու և պատանդ վերցնելով շուրջ 240-ին։ Հիշեցնենք, ԱՄՆ-ի, Եվրամիությունը, Մեծ Բրիտանիան և բազմաթիվ այլ երկրներ Համասը ճանաչել են ահաբեկչական կազմակերպություն։ Ի պատասխան Իսրայելը ռազմական գործողություններ սկսեց Գազայի հատվածում նպատակ հրճակելով արմատախիլ անել Համասը, որի վերահսկողության ներքո գտնվող Գազայի առողջապահության նախարարության տվյալներով նախորդ կես տարում իսրայելական հարվածների հետևանքով զոհվել է ավելի քան 33,000 պաղեստինցի, վիրավորվել 75,000։ Իսրայելի օդային հարձակումների հետևանքով հողին են հավասարվեցվել Գազայի քաղաքացիական ենթակառուցվածքների մեծ մասը, ստեղծելով հումանիտար լուրջ ճգնաժամ։ Իսրայելը հերքում է մեղադրանքները, թե իր գործողությունները ռազմական հանցագործություններ են։ Մյուս կողմից, հատկապես նախորդ շրջանում ՄԱԿ-ը չի դադարում նախազգուշացնել, որ Գազայի հատվածին սով է սպառնում։
Այս ամենի ֆոնին անցած շաբաթն ավարտվեց միջազգային աղմկահարույց և արյունալի միջադեպով։ Իսրայելի ռազմաուժի հարվածի հետևանքով սպանվեցին World Central Kitchen մարդասիրական կազմակերպության ներկայացիչները, չնայած խումբը նախապես տեղյակ էր պահել իսրայելական կողմին իր երթևեկությունների մասին։ Արձագանքելով մարդասիրական կազմակերպության հիմնադիր Խոսե Անդրեսը որոշեց դադարեցնել օգնության առաքումը Գազայի հատված, նաև կոչ անելով իսրայելական կողմին ավելին անել ռազմական գործողությունների գոտում խաղաղ բնակիչներին պաշտպանելու համար։ Դուք կարող եք լինել Իսրայելի բարեկամը և միևնույն ժամանակ կարող եք ասել նրանց, որ դուք չեք կարող նման կերպ պատերազմել, չեք կարող քանդել յուրաքանչյուր շենք, յուրաքանչյուր հիվանդանոց, յուրաքանչյուր դպրոց կամ համալսարան, չեք կարող 11 տարի շարունակ ոչնչացնել ավելի քան 2 միլիոն պաղեստինցիների ապագան և այդ ընթացքում նրանց թողնել սոված, առանց ջրի կամ գնդակահարել փողոցի մեջտեղում նրանց, ովքեր փորձում են սնունդ հայթայթել։ World Central Kitchen-ը ու բազմաթիվ երկրներ կոչ են արել անհապաղ և անկախ հետաքնություն սկսել միջադեպի առնչությամբ։ Տեղի ունեցածի առնչությամբ իսրայելական կողմը պաշտոնանք է արել 2 սպայի, իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հարվածը անվանել է ողբերգական, թեև հայտնի է, որ նա շարունակում է անտեսել զինադադար հաստատելու միջազգային հանրության կոչերը, պնդելով, թե նախ Համասը պետք է ազատ արձակի բոլոր պատանդներին։ World Central Kitchen-ի ներկայացիչների սպանությունից հետո հայտարարությամբ է հանդես եկել Սպիտակ տունը, որ եթե Իսրայելը չփոխի Գազայի հատվածում իր ռազմական գործողությունների բնույթը, ԱՄՆ-ը կփոխի իր քաղաքականությունը Իսրայելի նկատմամբ։ Իսրայելի պաշտպանության բանակի կողմից Գազայում իրականացվող գործողությունները որոշակի փոփոխության պետք է ենթարկվեն, որպեսզի համոզված լինենք, որ նման դեպք այլևս չի կրկնվի։ Ինչևէ, մերձավոր արևելյան արյունալի հակամարտության մեկնարկից 5 տարի անց էլ զինադադարի, պատանդների ազատ արձակման կամ հաշտության որևէ նախադրյալներ կամ ծրագրեր սեղանին առկա չեն։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Մեքսիկայում, Միացյալ Նահանգներում և Կանադայում, ինչպես նաև խաղաղ և Ատլանտյան օվկիանոսների մի շարք կղզիների տարածքում այսօր ակնատես են եղել արեգակի ամբողջական խավարման։ Հաջորդ ամբողջական խավարումը կլինի 2026 թվականի օգոստոսի 12-ին և կընդգրկվի հյուսիսային կիսագնդի մի մեծ հատված։ Հյուսիսային Ամերիկայի երկրներում միլիոնավոր մարդիկ հետևել են արեգակի ամբողջական խավարմանը, առաջինը այս յուրահատուկ երևույթին հետևել են մեքսիկական Մասատլան քաղաքի բնակիչներն ու հյուրերը։ Լուսինն ամբողջությամբ ծածկել է արեգակը, երկինքը 4 րոպե շարունակ մթնել է։ Այդ րոպեներին երկինք կարելի էր նայել հատուկ պաշտպանիչ ակնոցով տեսողությանը չվնասելու համար։ Իսկ այժմ եղանակի մասին։ Հարավից ցիկլոնի ներթափանցմամբ պայմանավորված այսօր ցերեկ օդի ջերմաստիճանը հանրապետության ամբողջ տարածքում ապրիլի 8-ի համեմատ բարձրացել է 7-ից 10 նիշով։ Ապրիլի 9-ի լույս 10-ի գիշերը կբարձրանա ևս 4-ից 5 նիշով։ Այս մասին տեղեկացնում են Հիդրոմետ կենտրոնից։ Ապրիլի 10-ի լուսադեմից սկսած մինչև ապրիլի 11-ը հանրապետության ամբողջ տարածքում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև, առանձին վայրերում ինտենսիվ։ Արդյունքում ապրիլի 9-ից 10-ը հանրապետության գետերում սպասվում է ջրի ելքի զգալի մեծացում։ Ապրիլի 10-ին առանձին գետերում հնարավոր են ջրի վտանգավոր ելքեր։ Գլխավոր թողարկման համար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հաջողություն։